Սահմանադրությունը երկրի հիմնական օրենքն է, որից պետք է բխեն եւ որին պետք է համապատասխանեն բոլոր նորմատիվ իրավական ակտերը։ Մեր պետությունը սակայն 4 տարի ապրել է առանց սահմանադրության։ Ինչպես են կարգավորվել իրավահարաբերությունները, ինչպես է որոշվել օրենքների լեգիտիմությունը։ Մի հիմնական օրենք էլ ունենք իրավական ակտերի մասին, որով սահմանվում էր, որ ՀԽՍՀ օրենսդրությունը գործում է նոր Հայաստանում այնքանով, որքանով նրա դրույթները չեն հակասում անկախության հռչակագրին։ 1991-ի սեպտեմբերի 21-ի անկախության հանրաքվեից հետո Հայաստանում մեկտարկեց սահմանադրության մշակումը, սակայն կանգ առավ պարտադրված պատերազմի պատճառով եւ միայն 1994-ի մայիսյան հրադադարից հետո հնարավոր եղավ լրջորեն զբաղվել հիմնական օրենքի նախագծի ստեղծմամբ։ 1995-ի հուլիսի 5-ի հանրաքվեով ընդունված սահմանադրությունը, ինչպես ժամանակը ցույց տվեց, իզորու էր լուծումներ գտնել ճգնաժամային իրավիճակների համար։ Նախագահի հրաժարականը հոկտեմբերի 27-ի ողբերգությունը, երբ ամբողջովին գլխատվեց թե գործադիր իշխանությունը, թե օրենսդիր իշխանությունը, բայց այդ սահմանադրությունը կարողացավ այդ ճգնաժամային իրավիճակներում ապահովել երկրի ներքին կայունությունը։ Գևորգ Դանիելյանը, որը 2015-ի սահմանադրական փոփոխությունների մասնագիտական խմբում է եղել, էական մասնակցություն է ունեցել նաև 1995-ի սահմանադրության ստեղծման աշխատանքներին, ընդգծում է. Բոլոր 3 դեպքում էլ նախագծի պատրաստմանը մասնակցել է քաղաքական ուժերի, այդ թվում արտախորհրդարանական ուժերի լայն սպեկտր։ Քաղաքական իրավական փաստաթուղթ տանձնացող սահմանադրությունը դարձել է այս 3 փուլերում բոլոր քաղաքական ուժերի տեսադաշտի կարևորագույն առարկան, եւ պետք է հուսալ, որ հետագայում եւս ցանկացած փոփոխություն պետք է լինի քաղաքական ուժերի կոնսենսուսի արդյունք, որքանով դա հնարավոր է։ Սահմանադրության առաջին նախագծի պատրաստմանն իսկապես մասնակցում էին գրեթե բոլոր քաղաքական ուժերը, սահմանադրական իրավունքի բոլոր մասնագետները, այլընտրանքային նախագծերի հեղինակները։ Գագիկ Ջահանգիրյանի գնահատմամբ նման լայն համաձայնություն եղել է միայն 1995-ին, իսկ հետագայում վերաբերմունքն այլ է եղել։ Սահմանադրությունը լրջագույն փաստաթուղթ է, դրան չի կարելի անլուրջ վերաբերվել, ասում է նա։ Դրա վառապացույցը այս վերջի սահմանադրական փոփոխություններ էին 15 թվականին կատարված, որը այդքան պրոբլեմներ այսօր էլ ամեն օր պրոբլեմներ են ստեղծվում մեր քաղաքական համակարգի համար, մեր իրավապահ համակարգի, իշխանական համակարգի եւ ընդհանրապես երկրի համար խոչընդոտներ է, այսպես ասենք, ականներ են ներդրված այդ սահմանադրության մեջ։ Գևորգ Դանիելյանը համամիտ չէ, թե իր եւ գործընկերների հեղինակած 2015 թվականին փոփոխված սահմանադրությունը ճգնաժամեր է ստեղծում։ Սահմանադրությունը երբեք որևէ ճգնաժամի տեղիք չի տալիս։ Եթե մարդիկ պատկերացնում են, որ սահմանադրությունը նրա համար է ստեղծված, որ իրենք ինչ որ քայլեր նախաձեռնեն եւ սահմանադրությունը դրա համար լուծումներ, ապա չարաչար սխալվում են։ Սահմանադրությունը դա որոգայթ փառած է, որ մարդկանց փառասիրությունը պետք է ընդամենը չափավորի, ախորժակը չափավորի։ Դանիելյանի համոզմամբ թե 1995-ին, թե 2005-ին եւ թե 2015-ին եղել է սահմանադրության ընդունման ապա փոփոխությունների հանրային պատվեր։ 95 թվականի սահմանադրությունը դարձավ փաստորեն ինքնիշխանության ամրագրումը ամրագրող առաջին փաստաթուղթը։ 2005 թվականին իսկապես պետք էին փոփոխություններ, որտեղ ակնհայտ էր, որ 95 թվականի սահմանադրությունը թերևս մի փոքր գտնվել էր խորհրդային սահմանադրության տրամադրությունների ներքո։ 2015 թվականի փոփոխությունները բնականաբար էական էին, քանզի խնդիր դրվեց կառավարման ձևը փոխելու, որը իմ խորին համոզմամբ տալիս է 2 գոնե հնարավորություն։ Առաջինը, որ ժողովրդավարական զարգացման համար սա շատ ավելի լայն դռներ է բացում, եւ երկրորդը, որ ավելի կոնկրետացնում է պատասխանատվությունը։ Գագիկ Ջանգիրյանը, անդրադառնալով կարծիքներին, թե 2005 եւ 2015-ի փոփոխություններում մեծ տեղ է տրվել մարդու իրավունքների պաշտպանությանը, ասում է. «Դա բնական է, քանի որ միջազգային իրավապաշտպան կառույցների հրամայականն էր, սակայն ըստ Ջանգիրյանի ավելացան ընդհանրապես գրավոր երաշխիքները»։ 2005 թվականի այդպիսի լայն մարդու իրավունքների ու ազատությունների սահմանումը չխոչընդոտեցին 2008 թվականի մարտի 1-ի սպանդին հազարավոր մարդկանց ծեծ ու ջարդին, հարյուրավորների անհիմն կալանքներին, դատապարտումներին։ Այսպես ուրեմն, Հայաստանը սահմանադրությունն ընդունել է 1995-ի հանրաքվեով, հետո 10 տարին մեկ անգամ ընդունվել է նոր փաթեթ՝ նախ 2005-ի նոյեմբերի 27-ին, ապա 2015-ի դեկտեմբերի 6-ին։ 2003-ի մայիսի 25-ին հանրաքվեով մերժվել է մոտավորապես այն տարբերակը, որը դրանից 2 տարի անց ընդունվեց։ Այսօր էլ աշխատում է սահմանադրության փոփոխության հանձնաժողով։ Մեր զրուցակիցները համակարծիք են, որ ժողովրդավարությունը կախված չէ կառավարման մոդելից, սակայն Ջահանգիրյանի համոզմամբ, փաստացի պատերազմական իրավիճակում գտնվող երկրի համար ճիշտ կլինի ուժեղ
նախագահական համակարգի ընդունումը։ Վարդան Վարդանյան, Հովհանես Քյոսեյան, Կիրակնորյա լուրեր։